Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Մեկնարկել է Ավստրիայի դաշնային կանցլեր Կարլ Նեհամերի պաշտոնական այցը Վրաստան։ Սա նրա առաջին այցն է մեր երկրում։ Կառավարության աշխատակազմում տեղի է ունեցել Ավստրիայի դաշնային կանցլերի դիմավորման պաշտոնական արարողությունը, հնչել են երկու երկրների պետական օրհներգները։ Այնուհետև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին դեմառդեմ հանդիպում ունեցավ Ավստրիայի դաշնային կանցլեր Կարլ Նեհամերի հետ, որից հետո լրատվամիջոցների համար հանդես եկան համատեղ հայտարարություններով։